Կանման ուրենք, կանման ուրենք գույցին ունի։ Դե պատճառ են բռնում բացակայությունները։ Դե բացակայությունների համար ուրիշ մտակներ կան, կարծում եմ։ Ի՞նչ եք համարում, որ ընդդիմադիրներին ուզում են պաշտոնից ձերկել իշխանը։ Ես չեմ կարող, չեմ հասկանում այդպես գործերից, կներեք։ Չէ, սխալ եմ համարում եւ իշխանական պատգամավորներն էլ շատ սխալներ ունեն, որ ես չեմ ընդունում։ Աշխատանքի չեն գնում, ինչու։ Իրանք չափ ունեն, չէ՞, գնալու եւ մասնակցելու նիստերին չեն գնում, աշխատավարձ են ստանում հարկատուների հաշվին, ինչու, ես համարում եմ ճիշտ։ Բայց նրանք ասում են այն մարդիկ, ովքեր մեզ մանդատ են տվել, ուզում են, որ մենք այս ձևով պայքարենք։ Դա ի՞նչ կապ ունի, գոյություն ունի, օրենք, չէ՞, ազգային ժողովի աշխատակա կարգը, ինչքան պետք է բացակա լինի պատգամավորը, ինչքան չէ, ինչի մասին է խոսքը, եթե օրենք ինչի համապատասխանում դեմ եմ, բայց եթե օրենքը կա, պետք է։ Ինչ չի թվում, չգիտեմ։ Բայց կուզեք, որ նման բան լինի։ Չէ, չի ուզում։ Ճիշտ եք համարում, որ իշխանական պատգամավորներն ուզում են ընդդիմադիր պատգամավորներին մանդատի ձեռքել։ Իհարկե ոչ։ Իրանց մանդատը տվել է ժողովուրդը, ժողովուրդն էլ իրանք ունի իրանց մանդատից ձեռքելու։ Ոչ ոք իրանք չունի ձեռքելու մանդատից։ Էդվում նաև ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը իրանք չունի։ Օրենքը իրավունք ունի։ Օրենքը իրավունք ունի ձեռքելու։ Իսկ ճիշտ եք համարում։ Օրենք, եթե դա օրենքով է, եթե դա օրենքով է, ուրեմն ճիշտ է։ Եթե օրենքով, բայց օրենքը ասում է, որ իրանց մանդատը տվել է ժողովուրդը, ժողովուրդն էլ իրանք ունի ձերկելու։ Դու աշխատավարձը պահեն։ Եթե ճիշտն ասեմ, չեմ էլ հետաքրքրվում, որ հիմա ձեզ պատասխանեմ ազիշը։ Ես չեմ հետաքրքրվում, քաղաքականությամբ ընդհանրապես չեմ հետաքրքրվում, ինձ ոչինչ չի հետաքրքրում։ Այո, շատ ճիշտ եմ համարում, որովհետև այս ներկայիս այսպես կոչված չակերտավոր ընդդիմադիրները ընդհանրապես ընդդիմադիր չեն եւ պայքարում են իրանց հներին վերադարձնելու, իրանց թալանի համար իրանք բացարձակ 20 տարի հայրենիքի մասին չեն մտածել, ու ժողովուրդը իրանց չի ուզում, չի ուզել, այն 30%-ն էլ այլ-այլ ճանապարներով, շատ վատ ճանապարներով ընտրել են, կարծում եմ, որ ընդհանրապես իրանք մի քիչ որ գոնե ինքնասիրություն ունենան չեն երևա էկրաններին։